Վարդանանց փողոցն է տասնյակ տարիներ այստեղ հիմնանորոգման աշխատանքներ չեն իրականացվել։ Փողոցն ընդգրկվել է 12 փողոցների շարքում, որոնք շուտով կնորոգվեն։ Ամիսներ առաջ էր, երբ Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը դիմաց կառավարությանը Վանաձորի ճանապարհների անմխիթար վիճակը վերացնելու համար։ Խնդրի լուծման համար որոշում էր կայացվել կառավարության պահուստային ֆոնդից շուրջ 300 միլիոն դրամ տրամադրել։ Հատկացումն արդեն արված է։ Վանաձոր քաղաքին 290 միլիոն դրամ գումար հատկացնել Վանաձոր քաղաքի ներքաղաքային ճանապարհների կարգավորման, բոլորիս հայտնի է ինչպիսի վիճակում է, սա նախագահի հանձնարարականն է եղել։ Տրված է արդեն նախագծման գումարը, նախագծերը պատրաստ են, խնդրում եմ հաստատել հարցեր, առարկություն, շնորհակալություն, շնորհակալություն։ Ինքը Վանաձոր քաղաքի և Լոռու մարզի համար կարևորագույն ծրագիր էր, իր և նպատակային նշանակությամբ և կարևորության իմաստով, քանի որ բավականին մեծ ծավալ է և կապիտալ վերանորոգումներ արված չի։ Արմեն Ջանազյանի սեղանի նախագծերն են, մարզային ու քաղաքային իշխանությունն էլ քննարկել է ու առանձնացրել առավել բանուկ փողոցները, որոնք նաև առավել անանցանելին են։ Որոշները հիմնովին կվերանորոգվեն, որոշներն էլ մասամբ, արդյունքում 12 փողոց կազատվի իր ներկայիս տեսքից։ Մեր քաղաքի ասֆալտի ծածկույթի կարելի ասել մինչև 60-70%-ը լախորդային տարիներից եկող էր։ Փողոցը այն մասերը, որտեղ որ համատարած, այսինքն փոսային նորոգում հնարավոր չի, այդ տեղամասերը արվելու է համատարած, որտեղ հնարավոր է փոսային եղանակով, ուրեմն կանենք փոսային, որևէ եզրակարերի, նույնիսկ մարզպետի հանձնարականով եզրակարերի փոխում եւ այլն չի մցվել, այսինքն գումարի ամբողջությամբ դրվել է ասֆալտապատման վրա։ Վանաձոր քաղաքի Վարդանան, Զորավար Անդրանիկի փողոցների, Երևանյան Խճուղու, Հալաբյան, Աղայան, Ուսանողական, Շինարարների, Միասնիկյան, Նժդեհի, Շիրակացու, Թումանյան, Ներսիսյան, Զորյան, Տավրոսի 6-րդ, Թեմրճյան փողոցների եւ Լոռու հրապարակից մինչեւ Նարեկացի փողոցի անմխիթար պատկերը շուտով կդառնա անցյալ։ Ճանապարհները քշինեն, մեկ է մարտավարի մարդը։ Դե տրամադրվելա, ուրեմն ճանապարհները ավելի բարի նպաստ կլինի էլի քշելու համար։ Եթե նպատակին ծառայ այդ ամեն ինչը, իհարկե շատ լավ է։ Քաղաքաշինության վարչության պետը ընդգծում է ճանապարհների վերանորոգման աշխատանքների ընթացքին եւ որակին հետեւելու է Լոռու մարզպետարանը սահմանված կետով էլ նախատեսված է նաեւ կիրառել նոր տեխնիկա, որն առավել կապահովի շինարարության որակը։ Մրցույթն արդեն կայացել է, հայտնի են նաեւ ճանապարհաշինարարների անունները։ Շահել են նախնական տվյալներով 3 շինարարական կազմակերպություններ՝ Հիդրոսպան, Շին պլյուս ՍՊ-ն և Վարմար ՍՊ-ն։ Նախագծերի մեջ նախատեսված է, որ միայն ֆրեզային եղանակով կտրում, որը որակ է ապահովում և փոսերի կտրման և նաև վերականգնման, և վերականգնումից հետո արտաքին տեսքը միանշանակ տարբերվում է նախկին կամպրեսրի միջոցով, ասենք, կտրելուց։ Այսպիսով Վանաձորի տարբեր փողոցներ օրեր անց կվերածվեն շինհրապարակների, շինարարգործի կանցնի 10 օրից։ Անահիտ Կարապետյան, Արեն Ավագյան, Մոլորակ։